Royal Yerevan ռեստորանի դիմաց ենք մենք արդեն։ Ջանեմ, ասե, էս ինչ ընկերություն ունեմ ես։ Սաղ աշխարհով ջոգիր։ Ջան, մի բան խնդրեմ, մեռնեմ սրտից։ Ես քանի որ ես դեմքոտ տիպ եմ, չեմ ու հիմա ախպերներն են։ Հիմա Արսենն է գալի։ Ախպերները սա ինքը։ Օրինակ Լենինգրադ, ով կա, որ քեզ շատ է սիրում ուրախացել այս առիթով։ Բարեկամներս, մենք եկանք, հասանք մայրաքաղաք, մայրաքաղաք Վստրեչի մոստ։ Եւ այս հանդիպման կամրջի վրա է, որ սիրահարները լուստի շողերի ներքո կպել են իրար, սեր են խոստովանում եւ այդ սերը հաստատում քաղցր համբույրով, որը հիմա չեք տեսնի, որովհետեւ ծառը ընկել է մեյդան, ծառը խանգարում է։ Հիմա գնանք հասնենք այնտեղ, այդ սիրահարներին ցույց տամ ու ասեմ այսօրվա մեր խորհուրդը։ Այսօր ես ինչպես նշեցի անցած տեսանյութում երկու հարսանեկան արարողություն ունենք։ Հիմա մենք գնում ենք առաջին հարսանեկան արարողությանը, տանենք գեղեցիկ վարդեր, կոնյակ եւ իհարկե մաղթանքներ փեքրուհի հորաքրոջ կողմից։ Գիտեք, փեքրուհի հորաքույր որ ասում եմ, մեր փեսայի Նուբարի այդպես կռովնի արյունակցական հորաքույրը չի, նա ուղղակի մեր Նուբարի հայրիկի հետ մանկություն ապրած թաղի երեխաներ են եղել։ Եվ այսօր նա նույնպես հրավիրված է եղել այդ գեղեցիկ առիթին, ուղղակի չի կարողացել գալ, որովհետև Սանկտ Պետերբուրգյան առօրյան այնպես է կազմակերպվել, որ դարձել է գործոն խանգարիչ, որ նա գա հասնի այստեղ։ Դրա համար մենք ենք եկել փեքրուհի հորաքրոջ գեղեցիկ անակնկալը բերենք հասցնենք հարսիկին եւ փեսային։ Ու ասեմ ձեզ, այս անակնկալի մեջ ինչն է հետաքրքիր, որ մենք չգիտենք հարսիկի անունը։ Ուղղակի չի ուզեցել շատ հարց ու փորձ անի, որ չհասկանան անակնկալ կա, դրա համար մենք հարսիկի անունը չգիտենք, բայց տեղ հասնելուն պես անպայման կճշտենք, իմանանք հարսիկի անունն էլ, որ իմանանք մեր Նուբար աղբերը ում հետ է ամուսնանում եւ անակնկալը երկուսի համար է նախատեսված։ Սա այս անակնկալը միայն չի վերաբերվում այս պահին, սա ազդակ է, որ այն ժամանակ ընկերությունը այնքան լավ այլ այնքան մաքուր, այնքան գեղեցիկ, որ տեսեք տարիներ անց, չնայած հեռավորությանը, չնայած այն հանգամանքին, որ փեքրուհին վաղուց արդեն դուրս է եկել իր հայրական օջախից, գնացել ասեններին գրած, այդ մանկական ջերմ հուշերը կարծես մի շատ ուժեղ երկաթյա կապերով կապված է եւ չի կարող մոռանալ, ուզում է մի բան անի, մի ձևով ուրախացնի իր մանկության ընկերոջ որդուն, ով ամուսնանում է։ Իսկ հիմա մենք արդեն հասնում ենք համբուրվող տեսարանին, որը էլի չի երևում։ Ծառերը ծանաչել են ու փակել են նրանց, կարծես զույգերը անցած լինեն ծառի հետևը պաշտպանվելու, որ ոչ մեկ չտեսնի։ Եվ այդպես էլ եղավ, մենք չտեսանք, բայց որ հասնեմ այնտեղ կերևա էլի, որ հասնենք կնկարես։ Բացին նրանք, ախ դուք սիրահարներ, սերտները շատ էնի Աստծո օրհնությամբ լինեք։ Տեսաք, ծառը չխանգարեց, ով գնաց ու պապարացի նման ներխուժեց ու սկսեց նկարել համբուրվողներին։ Գնացինք ընկերներ, խցանում է կարծես մի ահռելի վիթխարի։ Royal Yerevan ռեստորանի դիմաց ենք մենք արդեն։ Այստեղ մենք ունենք շատ հիասքանչ անակնկալ, սիրառատ անակնկալ հեռուներից։ Մենք գնանք, դիրքավորվենք Royal-ի դիմաց միտեղ ու սպասենք անակնկալի պահը, որ գա, էլի, որ գա պահը անակնկալյան։ Արա, ես գծերը գծել ես, չեմ կարող ռազմորոտ անեմ։ Այստեղ կարամ արդեն, Հովհաննես, տես, այստեղ կարամ ծալեմ տակը ճռցնեմ ջոգիր, այսպես մտնեմ ջոգիր, բայց այսենց ենք անում, նայ այն կարմիր ավտոն արագ է գալի, թե չէ կարելի էր մտնել, այն երկրորդը, որ հիմա զիջողաբար տրամադրվի, տրամադրվա։ Այդ Անուշ ախպեր է, չէ՞։ Մեծ ախպեր, Անուշ ախպեր, ո՞նց ես։ Տունձի հիշում ես, չէ՞։ Չես հիշում, բայց ես անցած անգամ էլ իրար լավ հասկացանք։ Ջան, այսպես գալիս եմ։ Այսենց եկա։ Ջան եմ ասես, ինչ ընկերություն ունեմ ես։ Սաղ աշխարհով ջոգիր։ Ջան, Դե բան անենք, իջնենք, երթանք անենք։ Ես իմ ուր հենց հիմա։ Դե, մնաց գնանք։ Հեսա վարդերը վերցնում ենք, սո մեռնեմ սարտի, դուք թե հրաշք առիթ, որի մեջ մենք հիմա մեզ կգտնենք։ Արի օր ախպերս, դուք հարսանիքի մասնակիցներն եք։ Նուբարի, Նուբար, Փեսայանը Նուբարա։ Հարսիկի անունը չգիտեմ։ Իրա։ Իրա։ Մերոնք են ուրեմն։ Սա գնում եմ։ Երկրորդ հարկն է, չէ՞։ Բարեկամներ, պետք է նշեմ, որ բավականին դժվար եմ կարողանում պահել այս հրաշք վարդերը։ Այս քանի էս իրավիճակն է, կայնի ասեմ, էսի դնենք այստեղ, ախպերս։ Դնենք հանդիսավար որոնելու։ Կներեք, որ խանգարում եմ մի պահ։ Անուշ ախպեր, Անուշ ախպեր, հազար բարի։ Մի բան խնդրեմ, մեռնեմ սրտից։ Ես քանի որ նես դեմքոտ տիպ եմ, չեմ ուզում, որ ինձ տենան։ Հա, ինձ պետք է հանդիսավարներից որևիցե մեկը գա հասնի մեզ, որ տոննական տրամադրություն հաղորդենք։ Ես գիտեմ, որ Անուշ ախպեր վիճակա։ Ամեն տեղ։ Հիմա ախպերներն են։ Երկու եղբայրները, բայց ես ինչ ձեր անունները խառնում ինձ ասա։ Արմեն Արսեն չէ, պարոն պապի։ Արմեն Արտուր։ Արմեն Արսեն։ Արսեն, Արմեն Արսեն։ Ինչ կա, չի կա։ Ախպերս բերել եմ 101 վարդ, սեր, հարգանք մեր զույգին։ Այդի դու մի ասա ում կողմից։ Դուք երկու ախպեր եք, ես էլ դառնամ ձեր երրորդ ախպերը, գանք անակնկալ։ Եկավ էլի հիմա Արսենն է գալի։ Դու Արսենն ես։ Մեռնեմ ես։ Մարգարյանն է, Մարգարյան։ Խնդրեմ, որտեղ կա ինքը, այդտեղ կա անակնկալներ ու ուրախություն։ Երկու ախպերներ ես, այ կրկես։ Մեր երրորդ անակնկալը, ում ենք, ինչ անակնկալ։ Ախպեր, դուք ուղղակի սենց անակնկալի ձենով ասեք անակնկալ ունենք։ Արո շփուր ենք անում, հա։ Շո, ախպեր, հիմա կանենք ով մի Հիմա եք անում։ Հեսա, հա, հեսա ծաղիկներ վերցեմ գամ ուրեմն։ Հա։ Ախպեր, բանը, Նուբար Իրա։ Օպա։ Ախպեր, դուք էլ եք ծաղիկի սպասում։ Ում կողմից է։ Ընկերության։ Ախպերության։ Ախպերության կողմից։ Հա։ Ուզում եք հայտարարեմ։ Ես պետք է ասեմ, որ սիրելի հարազատներ, ժամ հյուրեր, ընկերներ, մենք ելնում ենք ասում շատ ու շատ։ Գեղեցիկ և տարբեր անակնկալներ, որ Միթե իրական ես հեքիաթ։ Երիտասարդ, ես երիտասարդ ենք, ունենք պատվավոր հյուր, պետք է սիրո սրահի կենտրոնը հրավիրենք մեր տաղանդավոր ընկերոջը, Ստեփան Մարգարյանին ենք ուզում հրավիրել կենտրոն։ Սրտի շափը։ Զգում եք, չէ՞, ասում եք ծապ, ծապ, բայց ծապեր չկան, ծապեր չկան, զգում եք բարեկամներ, հա? Կա, կա։ Հա, ուր է, ուր են ծապերը։ Ծապեր կա Ստեփան Մարգարյանի։ Լավ, լավ, երաժշտությունը որ կամաց լինի, արդեն ուզած չուզած ծապերը կլսենք։ Բարով եք հավաքվել բարեկամներ, շատ գեղեցիկ առիթի եք եկել ու շատ մարդիկ էլ չեն կարողացել գալ, բայց մենք եկել ենք մի հոգու կողմից, ով շատ է սիրում մեր զույգին և նրա բարեկամներին, բոլորին շատ է սիրում։ Հիմա քանի որ ծափերը, ես ուզում եմ առանձին լսել, եկեք թող ծափեր տան մեր հարսիկի կողմը, Իրայի կողմը թող ծափեր տան։ Ինչպես նկատում եք, ես շատ դժվարությամբ եմ այս փունջը պահում, բայց կպահեմ մինչև վերջ։ Հիմա Փեսայի կողմն է ծափեր տալիս, Նուբարի կողմը։ Քանի որ ծափերը ամեն ինչ շատ գեղեցիկ էր, շատ սիրելի թագավոր և թագուհի, խնդրում եմ ձեզ, որ գաք այս կենտրոնական պարահրապարակ, որ ձեր նվերը ընդունեք։ Եթե ուզեք, եթե ուզենաք ծափեր տվեք, թող ավելի լավ գան, էլի զգան, որ իրենք են այսօրվա առիթի մեղավորները և ստեղծողները։ Իմ տաքուկ անկյուն ես ու ոչ ոք չունի քո աչքերից Արվեց, հիմա ես այս ծանր փունջը կփոխանցեմ մեր փեսային։ Նուբար ջան, վերցրու ես ծաղիկները։ Ես հենց քեզնից։ մեծ հարգանքով եւ օրհնություններ են պարունակում իրենց մեջ։ Հիմա այս ծանրությունը ու գեղեցկությունը մեծ սիրով, նրբությամբ ու քնքշությամբ Իսկական, ես քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Դու հիմա իմ տուն ես, իմ տաքուկ անկյուն ես, ու ոչ ոք չունի քո։ Զույգ, իմացեք, որ այստեղ հավաքված բոլոր մարդիկ եւ բոլոր ձեզ ճանաչող մարդիկ միայն մի բան են ուզում կամ մի քանի, բայց բոլորն էլ լավ ու դրական։ Առողջ լինեք, լավ լինեք, սերը շատ լինի եւ Աստծո օրհնությամբ։ Ծափերով։ Հիմա պահը մոտենում է, որ քիչ-քիչ ասել, թե անակնկալը ում կողմից է, բայց մինչ այդ հարցին հասնելը մի նվեր տանք մեր փեսային, որը խորհրդանշական է, որը հատուկ ձեզ համար է։ Չգիտեմ, այսքան ժամանակ քեզ ասել են Անուշ աղբեր, թե չէ, բայց այս նվերով դու դառնում ես Անուշ աղբեր։ Հələ պտտիր, բարեկամ, պտտիր, տես ինչ է, չէ, չէ, չէ։ Անուշ աղբեր։ Դու ինքը չգիտես ինչքան ես սրտի շափը։ Անուշ աղբոր համար ով որոշեց կազմի գեղեցիկ հայկական։ Դու հիմա իմ տուն։ Հիմա ես պետք է հարցեր տամ, Նուբար, հարցը քեզ եմ տալի, որովհետև անակնկալը քո կողմից է, քո բարեկամների, բայց ինձ ասել են հնարավոր է դու չիմանաս։ Քո կողմից կլինի։ Հնարավոր է չիմանալ։ Ես ասեմ, հուշումներ եմ անում, իմ կարծիքով արդեն կիմանաս։ Օրինակ Լենինգրад, ով կա, որ քեզ շատ է սիրում, ուրախացել այս առիթով։ Ես եկա։ Որտեղ միայն սեր։ Քրքրուհի, քույրիկը մեծ սիրով։ Նա ասում է, ես իրա հորքուրն եմ, հա, կամ քույրիկը ոնց շատ սիրում, հարգում է քեզ։ Այս անակնկալը մենակ հարսին փեսային չի, սա հիշեցում է այն մասին, որ եղել է ընկերություն այն ժամանակ, սովետական տարիներին, 90-ականներին, որ մարդիկ իրար այնքան շատ են սիրել, հարգել Բաքվում, որ հարսիկին նեղություն ենք տվել, վերցրու էլի։ Քեզ հետ ամեն օրը կրկնել եմ, ես ուզում քո կողքը այն Ապրել, որ հարազատ քուր ու աղբոր նման են եղել։ Ու այսօր դրա վառ ապացույցն է։ Ֆեքրուհի քույրիկը, հորաքույրս, ինձ ասել եք, ասեց հորքուրս։ Բոլորը շատ է սիրում, բարձր տրամադրություն ձեզ, մի հատ էլ ծափեր, ժիգար ու առաջ երաժշտության ծափեր, ծափեր, ձեզ լավ որ բարձր տրամադրություն, եղբայրներս Արվե եւ Արսեն, հա, ես չեմ մոռանա ձեր անունները, վերցրեք գնացի ձեզ լավ որ։ Չէ, ձեր համար թող ծափահարեն, ես շնորհակալ եմ ձեզանից, ապրեք։ Հիմա մի աշխարհ է, որտեղ միայն սեր։ Գնացինք։ Քոն է ամեն ժամ ու վայրկյան։ Մերը, բայց աղբերներ գոհ եմ։ Շնորհակալ եմ։ Բարեկամներ, ահա, այսօրվա մեր սուրբ առաքելությունը կատարեցինք, այնպես որ ինչ է մնում, մնում է տեսնել մեր մեծ աղբորը, ասել thank you եւ գնալ։ Նստիր մեքենան, Հովհաննես։ Մեռնեմ սրտիդ, ապրես առողջ։ Ես վերջերս գացի, ուզում եմ սաղ քարանա մի պահ ցիրկը, որի մեջ Գնացինք մենք։ Լրվանք, մի տարի քա գալի անցյալից ապագա, պետքա ձիգ ոտով քայլը դրվի, երբ ազդում Օգնում է մեզ մեծ աղբերը, համաձայն քեզ ասեմ ձրի ձեզ, բաց թողի, ես շատ եմ հարգում այն տղերքին, ովքեր դաժե 60, 70, 70 տարեկանում շարունակում են աշխատել։ Խուլիգան մի հատ նախընտրել եմ ճամփա, որն անցած չի ու Մեռնեմ, ուժեղ տղեկ։ Խաղացել ես բիլիարդ, որ Հելա դե։ Դեմից հիմա իմն է այդ խաղն է։ Ես իմ ու հենց հիմա հա մոխրագույն կադրերից ես, այնքան հարց կա հիմա, ենթադրում եմ տեղից։ Չգիտեմ։ Ես իմ